Բարեցեց, ես Նարինե Մովսիսյանն եմ, Երևանի Պետական համալսարանի դասախոս, ցավերի ուսումնասիրության հայկական ասոցիացիայի նախագահ և հիմնադիր։ Այսօր մենք խոսելու ենք ցավերի մասին, այսինքն ես չեմ պատմելու ձեզ ցավի մասին, բայց ես ձեզ տեղեկություններ կտամ, թե ինչ ակնկալիքներ դուք պետք է ունենաք, երբ որ գնում եք բժշկի մոտ և ձեզ բժիշկը հետազոտում է ցավի վերաբերյալ, այսինքն ձեր կողմից ինչ դուք պիտի իմանաք և ինչ ալգորիթմներ կան ձեր ցավը ուսումնասիրելու համար բժշկի կողմից։ Եկեք հասկանանք ինչ է ցավը, վստահ եմ, որ բոլորը ծանոթ եք ցավին, որովհետև այդպիսի մարդ չկա Իրագնդում, որը իր անձնական փորձառությունը չունենա ցավի տեսակետից, և դրա հետ մեկտեղ ցավը շատ անհատական է բնականաբար, և յուրաքանչյուրը իր ցավն է զգում և չի կարող անգամ այդպիսի համարժեք բառեր չկան, որպեսզի փոխանցեն, և այստեղ շատ հետաքրքիր պատմություն է, երբ որ հիվանդը ներկայացում է իր մնացած գանգատները, օրինակ սրտխառնոցը, օրինակ ինչ-որ մի բան, բժիշկը հեշտությամբ հավատում է դրան, սակայն ցավի վերաբերյալ ինչ-որ կարծես թե վերապահում կա, հա, որովհետև ամեն մեկը անհատական անհատական պատկերացում ունի, և այն ցավը, որ դուք եք ապրում, կարող եմ ես ընդհանրապես չզգալ, կամ այն ինչ որ ձեզ մոտ է ցավ առաջացնում, ես կարող եմ չհասկանալ, թե ինչու դա կարող է ցավով լինել։ Եվ այդ իսկ պատճառով ամբողջ աշխարհում, հատկապես զարգացած երկրներում, որոնք որ առաջատարն են այս հարցերով, որոշակի ալգորիթմ գոյություն ունի և որոշակի մոտեցում գոյություն ունի, այն մարդու ցավը, որ գալիս է բժշկի մոտ, գնահատ է առաջիններին։ Ինչպես պետք է գնահատել ցավը, քանի որ դուք ասում եք, ես լսում եմ և ես իմ պատկերացումն եմ պրոյեկտում դրա վրա, ուրեմն ինչ-որ մի միջանկյալ բան պիտի լինի, որը կարողանա բացատրել ինձ ձեր ապրած ցավը, դրա համար գոյություն ունեն սանդղակներ, որոշակի սանդղակներ, որոնք հեշտացնում են իմ և ձեր միջև փող հարաբերությունը և հնարավորություն են տալիս ինձ որպես բժշկի հասկանալ, թե ինչ աստիճանի ցավ ունեք։ Գոյություն ունեն տարբեր գործիքներ ցավի գնահատման, բայց ամենահասարակը և ամենակիրառելին ցավերի վիզուալ անալոգային սանդղակն է, այսինքն 0-ից մինչև 10 կարծես թե այսպիսի բալային համակարգ է, որը հնարավորություն է տալիս հասկանալ, ըստ այդ սանդղակի 0 նշանակում է ես ցավ չունեմ, 10-ը նշանակում է սաստիկ ցավ ունեմ, դրա մեջ ընկած այդ դիապազոնի մեջ դուք կարող եք ասել, որտեղ է ձեր ցավը, սովորաբար բժիշկը խնդրում է հիվանդին, որ նկարագրի իր ցավը որ մակարդակի վրա կլինի։ Զրոյից մինչև 3 կամ 1-ից մինչև 3 համարվում է թույլ ցավ և ունի որոշակի մոտեցում բժշկի կողմից, 4-ից մինչև 7-ը համարվում է միջին ցավ և ունի ուրիշ մոտեցում և ուրիշ դեղորայքային ապահովում, հա, կամ բուժում, և 8-ից 10-ը համարվում է սաստիկ ցավ, և այդ ժամանակ բժիշկը հասկանում է և ըստ այդմ է կողնորոշում է, թե ձեզ ինչ նշանակի։ Սա պարտադիր է, սա միանգամից պետք է արի, անկախ նրանից ինչ տիպի ցավ դուք ունեք, քրոնիկ է, քրոնիկ չէ, սուր է, կամ որևէ տեսակի ցավ։ Ինչ ուրիշ մոտեցումներ կան բժշկի կողմից ձեր ցավը գնահատելու, գիտեք ինչ, այսպես աչկաչափով չի արվում դա, հա, գիտական հիմունքներ կան դրանում և դա գիտական հիմունքների վրա է իրականացվում և դրա համար գոյություն ունի ալգորիթմ։ Քանի որ մենք ցավի գնահատման մասին խոսեցինք, այդ ցավի գնահատումը հենց հիմքը հիվանդը պիտի անում և ոսկե ստանդարտ է հանդիսանում հենց հիվանդի իր ցավի գնահատումը, որովհետև դա սուբյեկտիվ է, դա արտացոլում է իրական պատկերը և ոչ թե բժշկի ընկալումը, առաջին քայլը սա էր։ Երկրորդը,
բժշկի կողմից ինչ պիտի արվի, եթե հնարավոր է բուժել պատճառը, որը ցավ է առաջացրել, ուրեմն բուժում է այդ պատճառը, բայց քանի որ ցավը շատ հետաքրքիր ֆենոմեն է եւ հիմնականում մենք գործ ենք ունենում երկարատև քրոնիկ ցավերի հետ, երբ ցավը այն պատճառը, որ ցավն առաջացրել, արդեն կտրված է լինում եւ ցավը ապրում է իր ինքնուրույն կյանքով, ուրեմն պետք է առանձնապես այդքան, եթե պատճառը հնարավոր չի հեռացնել կամ վերացնել, պետք է հասկանալ, թե ինչ տիպի ցավ է դա, գոյություն ունեն տարբեր տիպի ցավեր եւ այդ ցավերը, ցավերի բուժման մոտեցումը նույնպես տարբեր է։ Շատ լավ հասկանում ենք, որ հոգեհուզական հիվանդի հոգեհուզական վիճակը անդրադառնում է հիվանդի ցավի ընկալման եւ դրսեւորման վրա։ Այնպես որ հաշվի պետք է առնել բժշկի կողմից հիվանդի հոգեհուզական վիճակը։ Ցավազրկման ընթացքում կամ բուժման ընթացքում բժիշկը պետք է պարբերաբար գնահատի եւ վերագնահատի հիվանդի վիճակը, հիվանդի ցավի աստիճանը, որպեսզի ճշգրտի իր նշանակած դեղորայքը։ Օգտագործման սկզբունքները դեղորայքային տարածվում են եւ ոչ օպիոիդային կամ ապիոնային եւ օպիոիդային դեղորայքի վրա, եւ նույն սկզբունքներն են դրանք։ Առաջինը, ցավազրկման համար օգտագործվող դեղերը պիտի լինեն հաբերով կամ կաթիլներով, որպեսզի հիվանդին ամեն անգամ ցավազրկման համար չներարկեն եւ չցավացնեն։ Նշանակված դեղորայքը, անկախ նրանից դա օպիոիդ է թե օպիոիդ չի, պետք է ընդունվի ըստ ժամանցույցի, այսպես այնպես ինչպես նշանակել է բժիշկը, կարող է դա լինել 4 ժամում 1, 6-ը 8 եւ 12 ժամում 1, բայց այդ ուրեմն ժամանակահատվածը պիտի պահպանվի եւ ոչ թե խմբի այն ժամանակ, երբ որ հիվանդը ցավում է։ Հիվանդին դեղորայքը նշանակում է անհատական մոտեցման հիման վրա, որովհետև յուրաքանչյուր մարդ ունի իր ցավի աստիճանը եւ իր ամբողջ այդ ցուցակը հիվանդությունների կամ քաշը, տարիքը եւ այդ ամեն ինչը անդրադառնում է, այնպես որ ցավաբուժության մեջ դա էլ շատ մեծ նշանակություն ունի։ Եվ վերջին սկզբունքը, դեղորայքը նշանակում է աճման կարգով, ցածր դեղորայքի տեղաչափից մինչև բարձր, եւ երկրորդը ոչ օպիոիդային, օպիոիդային, դեպի օպիոիդային դեղորայք։ Սրանք են հիմնական այն սկզբունքները, որոնք մենք օգտագործում ենք ցավի կառավարման ժամանակ։ Շնորհակալություն դիտելու համար, հավելյալ տեղեկությունները ստորև։